Հավասար է զրոյի, ամեն մի հարցունի մեկ պատասան։ Դիտարկենք, թե ինչն է հավասար զրոյի, ինչ է կատարվել և ինչ է կատարվում, նախ հիշենք ամերիկյան ամենափոքր թղթադրամը, $1 և նրա հետևի այս բուրգի մասին տարբեր բաներ են խոսում, և այս վերևը դուք տեսնում եք այս աչքը, ես գրածները, թե ինչ են այդպես գրել, ինչ է, ով է գրել, ինչ է և այլն, այդ մասին չեմ խոսում, դրանք բոլորը կեղծիքներ են, և ամեն մի ծուր գրած տարի համար էլ կարող են կեղծիք մտածել, հիմնականում ինչ է նշանակում սա, շատ շուտ ասել եմ այս մասին, սա նշանակում է, որ աշխարհը բուրգաձև է և վերև նստած է հենց այն, ով նստած է, Անգլիայի թագուհին, և այստեղ նաև ինչ է կտրված այս ամբողջ բուրգից և վերևում մեկ ուրիշ բուրգ, որը դա կառավարման սիստեմն է, և այդտեղ մի աչք, աչքը ինչ է նշանակում, դա նշանակում է, որ ամեն մի դոլար մենք գիտենք որտեղ է, ամեն ինչ հաշված է, և նույնիսկ ամենափոքր $1 էլ պետք է բոլորը հետ վերադարձվի, սա մեր գումարներն է, դուք ոչինչ չունեք, դա իրականում այդպես է, որովհետև եթե նրանք ցանկանան, ապա դոլարի կուրսը կարող են հասցնել, օրինակի համար մեկը 10,000-ի, Հայաստանի համար եմ ասում այժմ, որ հասկանաք, ինչ եք անելու այդ ժամանակ, երբ աշխարհի բոլոր երկրները դիտարկում էի, սարսափելին նա չէ, որ այսօր Հայաստան այդ վիճակում է, սարսափելին նա է, որ 4 այդ սրիկաների կառավարության ժամանակ 440-460-ից այս կոմ այն կոմ չի գնացել ամերիկյան դոլարը, դա ինչ է նշանակում, որ եթե $1 արժե 450 կամ 460 դրամ, դա նշանակում է, որ 460 անգամ պետք է վատ ապրեք, քան ամերիկայում են ապրում, և դա այդպես է, և հասկանալին նա չէ, թե ինչ են այսօր բարբաջում այդ 4-ը, թե ներկայիս բարբաջող ոչխարը սրիկա ստախոզ և հոգեկան հիվան, թե այն 3 ստախոզ լրտեսները, և այս գումարը, այս փողը Ամերիկայում դա ուրիշ $1 է, ամբողջ աշխարհի համար տպվում է մեկ ուրիշ $1, եթե դուք մուտք եք գործում նահանգներ, ապա դա ձեզնից վերցնում են ձեր մոտ եղածը, տալիս են այլ, մի գուցե դա դու չեք էլ նկատում, որ դա նույն դոլարն է, բայց նույնը չէ իրականում, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Ամերիկայի, դա հաշված է այնտեղ, իսկ ինչքանակով ցանկանում են, տպում են Չինաստան, Ռուսաստան, Եվրոպա և այլն ամբողջ աշխարհի համար, և եթե դուք գնաք աշխարհով մեկ, ապա դոլարը ամեն տեղ կհանդիպեք, ամեն երկրում կհանդիպեք, օրինակի համար եթե դուք Անգլիայից ներս մտնում կամ Շվեդիա, Նորվեգիա, Դանիա և այլն, ապա այդտեղ նրանց գումարները ուրիշ են, թե եվրոն, թե դոլարը, դա արդեն այլ է, բայց Հայաստանի նման երկրի համար այդ դոլարը, որը ունեք, դա թուղթ է, դա ոչ մի բանի պիտանի էլ չի, դրա համար նախորդ ֆիլմում ասացի, ձեր եղած գումարները դարձրեք կամ ոսկի, կամ այլ ապրանքի վերածեք, քանի որ իրականում այդ դոլարը ցանկացած պահի կարող է դոլարը վերանա աշխարհի երեսից, և ոչ ոք էլ չընդունի, ինչպես Լևոնն արեց, ինչպես Սովետական Միության քանվելուց հետո 1000 անգամ ռուսական փոխտպվեց, և այլն, և այլն,
դրա համար այս աշխարը արդեն, կեղծիքների աշխարը այսպիսին է, և չփորձեք դոլար կուտակել և հետագայում ձեր գլխին վայեք տալու դրա համար, և այս պահը ավելի սարսափելի, եթե ասում եմ վերածեք ոսկու և այլն, կարող է ինչ-որ մի տեղ ոսկին փոխեն ուտելիքով կամ այլ ապրանքով և կարողանակ ապրել, բայց 30 թվականից հետո մի գուցե ավելի արագ կատարեն, քանի որ ամեն ինչ գնում է դրան, եթե չիպավորելու են, ով ում ցանկանում են կենդանի թողնել, ապա արդեն այդ ձեր միլիոն թե միլիարդ ունեցածը նշանակություն չունի, որ այդ գումարը դուք ունեք, միևնույն է, այդ ամենը դառնալու է զերո, դառնալու է ոչինչ, և ինչ է կատարվելու, կատարվելու է նա ինչ կատարվել է Սովետական Միության ժամանակ, կուլակներին կուլակաթափ արեցին, և բոլորը հավասար էին, և բոլորը ունեին սպիտակ վերնաշապիկ, և նույնանման հագուստ, նույնանման բնակարաններում պետք է ապրեին. Հնուց այն հարուստները, ովքեր ոսկի էին դիզել և այլն, կարողացան գաղտնի լավ ապրել, քան նրանք, ովքեր գործարան ֆաբրիկա ունեին, բոլորը ձեռքներից խլեցին. Բայց հիմա Հայաստանի դրությունը ավելի սարսափելի է. Եթե մենք դիտարկում ենք այստեղ Եվրասիան, և մի քիչ այստեղ խորանանք այս ամենի մեջ, և մենք հիշենք ընդհանրապես ինչ ով խոսել է, որտեղ կա ճշմարտություն, որտեղ կա սուտ. Էրդողանը մոտ օրերս ասեց, որ մեծ թուրանը լինելու է այսպիսին, նույնիսկ Ռուսաստանից կտրեց, նույնիսկ այս մասը Ղրիմն էլ կտրելով, այս երկրները միացնելով իրեն, արաբական թերակղզին, նույնիսկ Եգիպտոսը ասեց այսպես լինելու է մեծ թուրանը, նա չի սխալում, քանի որ անգլիացիք ցանկանում են գործ ունենալ մեկի հետ այդ ամբողջ տարածության մեջ, քանի որ աշխարը գնում է ձեր ասած բարերով, ասեմ գլոբալիզացիայի, դրա համար նրանք մեծացնում են ամեն ինչ և վերցնում են այսպես, և Էրդողանը կամ Ալիևը, նրանք ավելի շատ ինչ-որ տեղ հարգանք են ներշնչում, քան մեր չոր զեղած սրիկաները, եթե մենք դիտենք մեր չոր զեղած սրիկաներին, ապա նրանք ավելի հարգալի են, ինչի համար, քանի որ և Էրդողանը և Ալիևը սուտ չեն խոսում, և որ Ալիևը նույնպես ասում է Երևան տեշնաշ, Զանգեզուր տեշնաշ, դա ինչ է նշանակում, որ տոժը վսյո նաշը, դա նշանակում է, որ այստեղից արդեն նրանք ունեն հրահանք, և նրանք ասում են հեռացեք, այ հայեր, հեռացեք, միևնույն է, այս ամբողջը տալու եք մեզ, այդպես է որոշված վերևում. Եվ լինելու է այսպիսին, իսկ այս սրիկաները մինչև վերջի օրը ձեզ հայերիդ խապում են, և հավասար է զերո, ինչն է նշանակում, լրտես էշերին դիտարկենք, և հասկանանք, թե ինչ է նշանակում հավասար է զերոյի, սա մի ասեղ է, ասեղի մեջ տեղադրված է միկրոչիպը, տեսեք որքան փոքր է, սրանից փոքր միկրոչիպեր էլ կան, և մեր Վազգենի տղան Արտյոմը
զբաղում են նույնպես սրանով և ունենք մի հայ, որի պապի եղբոր թորը, իբր նա անգլացի 100%-անոց, այդպես է դուրս եկել և լրում ենք այդ մասին, նա նույնպես աշխատելու է այդ կառավարման սիստեմում և որը ինչ հրահանգներ է ստանալու, ինչ է կատարելու։ Եվ այդտեղ լինելու է միայն ռոբոտներ, լինելու են միայն ռոբոտներ, որոնք հսկելու են ամբողջ աշխարհը, քանի որ իրենց պետք էլ չի իրենք հսկեն։ Հիմա եթե մոտ օրերս ասում են, ուշադիր լսեք այս մասը, որ հասկանաք, որ կառավարության անդամները կարող են չսրսկվել վակցինայով, այսինքն դա վակցինան մի թույն է, որով պետք է ամբողջ ազգը սրսկվի, իսկ այս ոչխար Նիկոլը և իր կառավարության անդամները ոչ։ Եվ օրինակի համար Հայաստանը մնում է, թե չի մնում, դա չի կարևորը, օրինակ Հայաստանը մնում է, և Հայաստանում թողել են 200,000 մարդ։ Նիկոլին գաղտնի գալիս է, եթե Նիկոլն է լինում այդ ժամանակ, Նիկոլին գաղտնի գալիս է Եվրոմիությունից թուղթ, որ նշանակեք ամեն մի 100,000-ի համար 17 մարդ, ում եք ցանկանում, որպիսի լինեն ոչ չիպավորված, իսկ մնացածը պետք է չիպավորվեն։ Իհարկե Նիկոլը, քանի որ դա 16 տարեկանից բարձրերի համար է, Նիկոլը առաջին հերթին իր ընտանիքի 4-5 անդամներին, բարեկամներին պետք է ներկայացնի այդտեղ, իր թիմի անդամներին, ոչ թե սրանց։ Բայց հնարավոր է նաև այլ թիվ գա, այսօրվա տվյալներով ես ասում եմ 17 թիվ։ Եվ այստեղ հնարավոր է, որ Նիկոլը թե Ռոբերտ, թե Սերժիկ, թե Լևոն ասի, արդեն ժամանակն է, փողերը կամ տվեք, կամ ձեզ չեմ տալիս, որ չիպավորվեք։ Իսկ եթե սրանք ընտանյոք հանդերձ չիպավորվեցին, ապա այն միլիարդները, որոնք ունեն, այսպես թե այնպես դրանք կորած են, դրանք անհետանում են, ոչնչանում են, սկսում են զրո կետից, ինչպես հայերի օրացույցը 50,000 տարուց ավելի է, ոչնչացվեց, և այսօր իբր հիմքը ընդունում են Քրիստոսի ծնունդը, Քրիստոսի ծնունդից առաջ մի 2,000 տարի գնում են և ստոպ տալիս։ Նույնն էլ այստեղ զերո կետ պետք է ընդունեն, բոլորը պետք է ունենան հավասար քանակությամբ այսքան գումար։ Կամ օրինակի համար 1 միլիոն դոլարի դիմաց մարդը կստանա 5 միավոր։ 5 միավորով կարող է 20 օր լավ ապրել, իսկ հաջորդ միլիոնի համար կարող է ստանալ 1 միավոր։ Եվ այդ չիպավորված այս ոչխարները, որոնք Հայաստանը թալանեցին, ավիրեցին, նրանք նույնիսկ չեն հասկանում իրենց գլխի գալիքը, ինչ է գալու իրենց գլխին։ Այժմ ավելի ուշադիր և այս ոչխարներին տվեք այս ֆիլմը, որպեսզի այս անասուններն էլ նայեն նաև նրանց հայրիկ Պուտինը։ Աշխարհի էլիտան միայն չպետք է իրականում չիպավորվի։ Իսկ էլիտան ովքեր են, էլիտան, եթե մենք վերցնում ենք Անգլիայի թագուհու ընտանիքը, ապա դուք մեկնայի այն 5-6 հոգում, որոնց միշտ տեսնում եք բալկոնում կանգնած, նրա տղան, թորները և այլն, այդքանը չեն, չէ որ նա ունի նաև հորեղբայր, դրանից առաջ նաև այդ ամբողջ ազգուտակը, նրանք բոլորը միասին կազմում են
ամենակարևոր մոտիկները 237 անձնավորություն. Դա է աշխարհի էլիտան, որը դուք այդպես էլ չհասկացաք. Նաև աշխարհի էլիտան են մի քանի կապիտալիստական, մի քանի թագավորական երկրներ. Շվեդիա, Նորվեգիա, Դանիա, Ճապոնիայի ցեսարին, այս ամբողջը հավաստի լուրերից եմ ես ասում, Ճապոնիայի ցեսարն է ազատված դրանց, նույնիսկ Ղարաբաղական երկրների շեխերը չեն մտնում դրա մեջ. Եվ մտնում է միայն Աֆրիկական մեկ երկրի թագավոր. Մնացած բոլորը դրանք պարտադիր դուրս են աշխարհի էլիտայից. Դրա համար այս ամենը, որ ցուցադրում են, որ այստեղ այս սրանք են կարևորը, սա նրա ընտանիքի անդամներն են, 2000 տարուց ավելի մոտ 3500 տարուց արդեն ոֆիցիալ ձևով աշխարհի տեր իրեն հրճակած Անգլիան, թագավորական ընտանիքը ավելի ճիշտ, չէ որ նրանք ունեն ազգուտակ բարեկամներ, նույնիսկ իրենց բարեկամների մեջ էր մտնում ռուսական վերջին ցարը, որին գլխատեցի. Բայց այդ ամբողջ բարեկամները, դրանք աշխարհի իրոք արիստոկրատներն են, էլիտան են, և նրանք են միայն, որ վերջում արդեն 30-ական թվականներին թե ավելի արագ կկատարեն, քանի որ մարդիկ մեծ բունտեր են բարձրացնում, հավանական է նույնիսկ 23 թվականին ավարտած լինեն, և այս բոլոր հիմարները նույնպես չիպավորվելու են. Եթե չիպավորվեն կամ չիպավորվեն, դա նորից նշանակություն չունի. Բոլոր այդ գումարները, ով սրանց նմանները գողացել են, դրանք բոլորը դառնալու են զրո. Երբ որ 12 թվականին երևի ոչ այս կանալով, այլ կանալով, երբ որ հայտարարում էի, որ փորձեք ծաղկացնել ձեր երկրները, միգուցե ռուսերեն եմ դա ասել, հատկապես Պուտինն էր շատ գողանում այդ թվերին և Ռոբերտի համար, մեկ թալանի ժողովրդին գործարաններ, ֆաբրիկաներ կառուցեք, թող մարդիկ ունենան աշխատատեղ, թող ամեքի մոտ լինի ավելի լավ է 10 գրամ ոսկի, քան մեկի մոտ լինի 20 տոննա ոսկի. Դա լրիվ ասել եմ, ինչի համար է այն ժամանակ ասում, քանի որ այսօր սրանց խափում են այժմյան Նիկոլ Պուտին և այլն այդ ոչխարների նեշերին, խափում են, որ դուք էլիտան եք և դուք չպետք է չիպավորվեք։ Իսկ եթե արդեն ամբողջ երկրները չիպավորվեցին, սրանց պետք է ասեն եկեք հիմարներ, կամ սրանց պետք է գլխատեն, կամ դուք էլ պետք է չիպավորվեք։ Եվ ամբողջ աշխարհը լինում է չիպավորված, ովքեր կմնան մոտ 1 միլիոն մարդ, 900 հազար ավելի ճիշտ իրենց հաշվարկներով 900 հազար։ Երբ որ ես ցույց է տալիս 8-ից 900 հազար, հայերի մոտ ավելի քիչ է եղել միլիոն, հայերի կառավարության ժամանակ միշտ եղել է 270-330 միլիոն ամբողջ աշխարհում, ոչ ավելի. Իսկ սրանք արդեն գալիս են մոտ 900 միլիոնի, 300 միլիոնը իբր իրենք և Անգլիական, Նորվեգիա, Շվեդիա այդ ազգերը, իսկ մնացած ամբողջ աշխարհը, որը ռոբոտի նման իրենց համար պետք է աշխատի. Բայց իրականում այդպես չէ, ավելի վատ բան են կատարելու, այսօր այդ մասին խոսելը ավելորդություն է, միայն նա, որ այս էշերի այդ ամբողջ գումարները ոչնչանում է, ոչնչանում, հավասարվում է զրոյ։ Եվ գողանալով հայ ազգից այդ գումարները, աննամոթաբար մինչև օրս վերջին Նիկոլականը նորից դրած են, ասում ասած սատկաձեզի արդեն բջեղներն են հանում։ Եվ այս էշերի վերաբերյալ
մոռացա նկարը բերեմ այդ, այսինքն չգտա, կգտնեմ մի օր ցույց կտամ ու մասին է խոսքը։ Ես մի քանի տարի առաջ մի մեծ ֆիրմայի համար մի գործ էի կատարում, պրոյեկտ, և դրանք ինձ մի մեծ սենյակ էին տվել, մի քանի կոմպյուտեր և այլը, որպեսզի այնտեղ, երբ որ գնում է իրենց մոտ ցուցադրեմ, և մոտ մեկ շաբաթ ես անդադ պետք է նրանց մոտ լինեի, որպեսզի նրանց այդ ամենը բացատրեի, ինչը ինչպես էր տեղում ցույց տայի, և ընդմիջումների ժամանակ նրանք ունեին մի փոքրիկ շնիկ, այդ փոքրիկ շնիկը հենց մնում էր այդ շենքում, և այդ փոքրիկ շնիկը մոտենում էր բոլորին, ձեռքը բարձրացնում, թաթը բարձրացնում, որ խնդրում եմ ուտելիք տվեք, իսկ այն, որ շներին կատուներին էին տալիս, նա այդ ուտելիքը չէր ուտում, նա սիրում էր մարդու, նման մարդու ուտելիք, և ես հարցրեցի Աստծո, ինչ է սիրում այս շնիկը ավելի շատ, ինձ ասացին, որ վաֆլի այդ պեչենիներ, կոնֆետներ է սիրում այդպիսի, բայց քիչ կտակ, փոքրիկ ու չափը ցույց տվեցի, որ կա։ Երբ որ եկավ ինձ մոտ, ես հաջորդ օրը բերել էի, տվեցի, նա ձեռքը բարձրացրեց, վերցրեց և դուրս եկավ, ես մտածեցի, որ գնում է ինքը իր մոտ կամ ինչ-որ տեղ ունի այնտեղ ուտելու, և մի քիչ հետո մի աշխատող մոտեցավ, ասում է, գիտեք ինչ արեց, մոտավորապես երկու շաբաթ առաջ այստեղ մկներ էին հայտնվել, մկների մեծերին հորն ու մորը սատկացրել ենք թույնով, հիմա ձագերը մնացել են, այս հիմարը ձագերի տեղը գտել է շունը, այս տված վաֆլիները տանում են նրանց տալիս, նույնիսկ շունը իր բնազդով, որ նրանք փոքր են, տանում է, օգնում մեկի ձագերին, ցույց կտամ այդ շանը, կտեսնեք, որ այդ շան, եթե դեմքին դիտեք, այս հինգ սրիկաներից շատ խելացի է երևում, քան այս աննորմալ սրիկաներն են, որոնց ուղեղը դատարկ է, և սրանց մեջ չգտնվեց որևէ մեկը, գոնե ունենար այդ ինստինկտը, անասնական գոնե, մարդկային, քանի որ ոչինչ չունեն այս էշերը, որ գոնե հայ այդ մանչուկներին, 10-20 տարեկաններին չտանեին պատերազ, ոչնչացնեին, այսպես թե այնպես 4-ը լափել էիք, Նիկոլն ավելի քիչ, լափել էիք և երկիր չէիք թողել, ինչ եմ ուզում ասեմ, նույնիսկ շան, թասիբը, պատիվը չունեն այս շները, որոնց հիմա ցուցադրում են, նաև այս պուտանք են, որը նաև սրանց հետ հավասար տականք է։ Եվ մյուս բոլոր գրպողներդ պետք է իմանակ, որ գալու է մի օր, մի քանի տարի հետո ամենավոշ, աշխարի երեսից վերանալու եք, իսկ եթե մնացիք էլ, ապա չիպավորված, փորձելու եք պահած ինչ-որ բանով մի բան խալտուրանեք, նրանք դիտելու են չիպի վրա, որ սրա քաշը 67 կիլոգրամ էր, ինչ էի դարձավ 80, և որ սա առնում է մեկ հաց, այսքան մսեղեն, այսքան այն, ինչն է պատճառը, և ստուգում տեսնում են, որ պահած ինչ-որ բան ունես, և քու չիպին տալիս է նրանք, և դու սատկում ես, այսինքն դու լրիվ կանտրոլի տակ ես լինում, այ հենց սա ձեզ համար էր, ինչ է 93-95 թվականներին ասում, ախր մենք կարող ենք ստեղծել, կան այդ գործարանները, կարող ենք ստեղծել Հայաստանում, և այսօր նորից մերը լիներ աշխարը, և այս հինգ սրիկաների պատճառով մենք գնում ենք անվերադարձ կործանման, և իրենց ունեցածը զրոյանում է, և հենց այդ զրոյացած ժամանակ, թեկուս հիմա Լևոնը մտածում է, որ այս քորշունը փախչելու է
Թուրքիա կամ Իսրայել։ Հենց Նատանյահուն կամ Էրդողանը ասելու են, մենք այնքան մարդ ունենք էլիտայի մեջ, թեկուզ այդ ժամանակավոր էլիտայի մեջ մտնելու, դու ով ես, որ քեզ մտցնենք, եւ ինչ պետք է մեզ տաս, մեր եղածն է զրոյանում, դու ինչ պետք է մեզ տաս, որ մեզ օգնես։ Ահա այն ինչը, որ նրանք աշխարը նորից զրոացրեցին։ Այսպիսի բաներ նրանք արել են տարբեր դարաշրջաններում, եւ նույնը կրկնում են նաեւ հիմա, ինչպես դա արել են Չինգիսխանի ժամանակ, երկրագնդի մի մասում Մակեդոնացու ժամանակ են արել, Խաչակրաց եւ մեկ պատերազմ, որի մասին նույնիսկ չեն էլ իրենք արձագանքում, այդ ժամանակ են արել, Հյուսիսյան առեղծվածը, ինչ որ մեկը գրել էր, հոլանդացի մեկը դրա մասին, նույնիսկ նրանք կախեցին, այդ գրքերը ավակեցին, որ այդ հյուսիսային մի քանի ազգերը ոնց են սկսել կոտորելով զրոացնել, լրիվ սրբել տարել ամեն ինչ։ Հիմա աշխարհում նույնն է կատարվում, կատարվում է նա, որ բոլորիդ հավասարացնում են, տարբերություն չկա, բանտում նստած ինչ-որ մի սրի կա, սամանի ամենավերջին գյուղում ապրող աղքատ մի խեղճ ու կրակ մարդ, թե դուք բոլորիդ հավասարեցնելու է զերոյի, եւ բոլորիդ, օրինակի համար Նիկոլը պետք է ունենա այսքան աշխատավարձ, ավել իրավունք չունի ունենալու, եւ Նիկոլի աշխատավարձի, օրինակի համար, այն Աննան էլ է աշխատում, Նիկոլի ու Աննայի աշխատանքը պետք է կազմի, օրինակի համար, $1,000 միասին, եւ այդ $1,000-ից, եթե Աշոտիկը չի աշխատում կամ այն մյուսները, ամեն մի երեխան պետք է ունենա նաև այսքան դոլար, երեխաները նույնպես չի պահորված, երեխան կարող է այսքան խաղալիք եւ այլ ընկնել, ծնողները այսքան ուտելիք, այսքան էս, եւ այնտեղ ռոբոտը արդեն ինքը իսկուստենի ինտելեկտ, որ ասում են, դա ռոբոտը ինքը տեսնում է, որ Նիկոլը խախտումներ է անում, Նիկոլին անջատում են, եւ Աշոտիկը վախեցած գալիս է, ասում է, մամա, պապան կարծես մեռել է, տեսնում են, որ սատկել է իրոք Նիկոլը, քանի որ նա չի կար առած խախտման, խախտում է արել, եւ նրան հենց ռոբոտը սատկացրել է։ Ահա թե ձեզ ինչ է սպասում, եւ ձեզ թվում է, որ ձեզ թագավոր էիք զգում Հայաստանում, ձեր վերջը այդպես է գալու, եւ շատ շուտ է գալու։ Երբ որ ես ասում էի, օրինակի համար, միակ մաքուր հայ ղեկավարը եղել է Անտոն Քոչինյանը, բայց լավն ասենք, թե վատն ասենք, ամենամեծ օգուտը 5 տարվա մեջ Տիգրանից սկսած, որ կարողացել է կրկնապատկել համարյա 98%-ով ավելացնել, դա եղել է Կարեն Դեմիրճյանը, եւ որ 25-րդ համագումարի ժամանակ հայտարարեց, որ ցանկանում եմ Հայաստանի արդյունաբերությունը կրկնապատկել։ Դուք հիշում եք ամեն քաղաքում որքան գործարաններ կառուցվեցին կամ գործարանների այլ ցեխեր կառուցվեցին, Հայաստանում շինարարություն էր գնում, եւ այդ ժամանակ ամբողջ ցալը ծիծաղեց, երբ որ Բրեժնևը կանգնեց, ասեց, «Տավարիշ Դեմիրճյան պրավիլն գավարի, տակից ձելը», ու արեցին, ու այդքան 1200 գործարան ու ֆաբրիկան լափեցիք, հանքերը, որ գախներ մնում, միայն Դեմիրճյանը զոդի հանքերներ հանե, ոսկու հանքերը, Քոչինյաններ գախնի թողում, լափեցիք այդ ամենը, եւ այսօր նորից զրոյանում եք, զրոյ եք, զրոյ եկաք, նորից զրոանալու եք։ Ինչ որ մեկը, մի լավ հայ գիտնական, մի լավ արհեստավոր, մի լավ նկարիչ,
մի լավ թեկուս գյուղացի, որը լավ աշխատելու ձև գիտի կամ կարողանում է այլ ձևով մշակել, նրանք կապրեն, և դուք իջնելու եք, քանի որ դուք ուրիշ, բացի մուտիլովկ է և խապեությունը, ուրիշ ոչ իմ բանի ընդունակ չեք, իջնելու եք ամենավերջին մակարդակին, և ընտանյոք հանդերս բոլորը սատկելու եք, ահա սա է ձեր ճակատագիրը, որը եկել է, և սրան միայն դուք կարող եք օգնել ձեզ, ձեր կեղտոտ քամակը փրկելու համար, կարող եք կատարել սա Պուտինկին առաջարկելով սա, որ քեզ պետք է ֆունդամենտալ գիտությունը, մենք ունենք հայեր, որոնք կտան քեզ դա, փոխարինելով 80 ատոմային հրթիռների հետ, հեռավորությունները Սև ծովից, Անգլիա, Կասպիս ծովից, Պակիստան, 30-ը Կասպիս ծովում նավի վրա, 50-ը Սև ծովում նավի կամ Սուզանավի վրա, ստանում է տեզերքի ամբողջ գաղտնիքը, գիտության կեղծիքները և իրականությունը, և նույնիսկ թե ռուսը ինչպես է առաջացել, լեպ է առաջացել, ումից է առաջացել, ինչքան ցեղատեսակներից է սերվել, ցանկացած հարց, բացի ամենափոքր մասնիկը, կարող են ստանալ, այս մասը ինչի համար ասեցի այս ոչխարներին, քանի որ այս ոչխարները այդ սրիկայի հետ, որին նույնպես տապալելու են շուտով անգլիացիք, Պուտինկա չղացին, վերասնելու են, ավել լավ է, քանի որ Հայաստանը վերանալու է, մենք այդ ռումբերը գցենք, Թուրքիա կոչված, Ադրբեջան կոչված, Պակիստան, Անգլիա, Իսրայել և մի քանի երկրների վրա, չասեմ այսօր, որոնց վրա է պետք գցել, և դրանով խառնել անգլիացիների խաղաթղթերը. Այդ ընթացքում մենք փորձենք մի 4-5 տարով ոտի կանգնել և ստեղծել սարսափելի զենք, թե չէ այսպես ոտնատակ ենք լինում. Այս ոչխարներին և այն, որ մարդիկ պետք է չիպավորվեն դրանից ազատվելու և երկիրը փրկելու և մարդ կոչվելու համար իրենց, միակ շանսը սա է։ Թե չէ զրոացած հիմարներ են դառնալու այս լկտի էշերը և ամբողջ աշխարը ոչ միայն սրանք, կողացողները թե աղքատ ապրողները բոլորը լինելու են մի մակարդակի։ Այսքանը և լավ կլինի այս ոչխարները նույնպես այս ֆիլմը դիտեն, և Պուտանկին առաջարկեն մեր առաջարկությունը, ստանում ենք զենքերը, տալիս ենք գիտությունը, և փերկում հայի պատիվը, թե կուրս, մեր վրա էլ գցեն, բայց մինչև գոնե այդ երկուսին, մինչև վերջ չվերասնենք, մենք իրավունք չունենք հպարտ, եվ որ Նիկոլն ասում է Հայաստանի հպարտ քաղաքացի, հպարտ կոչվելու իրավունք չունենք, իսկ լկտի Լևոնին ասեմ, որ աշխարի մեծեր չկա, աշխարի միակ մեծ այդ քյավթարն էր Անգլիայի թագուհին, և բացի դա, որ նա ինչպես ասի այդպես է լինելու, շատ հարցերում այդպես չէ, դու եթե կու դիրքը դնեիր, երկիրը հասցնեիր մի 10 միլիոն հայերով լցված արդյունաբերական գիտատեխնիկական զարգացած երկիր, քեզ հետ ցանկացածն էլ հաշվի կնստեր և կմտածեին ես ինչ գաղտնի բան ունեն, հայերի մեջ լրտես դնենք դա գտնելու, ոչ թե վերացնելու, իսկ քանի որ ոչինչ չկա, այսպես թե այնպես դրված էր հայերի հարցը վերացնելու, այս վերջին ասածս բացատրեմ ձեր լեզվով, որպեսզի պարզ լինի, Անգլիան, Անգլիայի համար մենք ամենամեծ հայերս թշնամին ենք և ամենամեծ սարսափը, քանի որ հայերը չեղաստեղից կարող են զարգանալ և աշխարը տիրել, դրանից նրանք վախենում են, դրա համար թուրքերին բերել է, որ մեզ ոչինչ ասեն էստը,
Բայց եթե Լևոնի ժամանակներից մենք փորձեինք գիտատեխնիկական արդյունաբերության մեջ մեծ հաջողությունների հասնել և գաղտնի ինչ-որ բաներ, թե գոզ ոչինչ ստեղծեինք, ցույց տայինք, որ գաղտնի բան ենք ստեղծում, և մի քանիսն էլ էստեղ այնտեղ գլուխ գովային, որ սարսափելի բան ենք ստեղծում. Անգլիացիք չէին ատոմային զենք չէին գցելու կամ չէին արձակվելու մեզ վրա, նրանք փորձելու էին դա ունենան, հազար տիպի լրտես էին ուղարկելու, մեր հետևը պաչելով, էսպես, էնպես, էդպես էլ չէին իմանալու ինչ, բլեֆի դեմ, բլեֆով պետք էր ապրել, թե պետ կարող էինք մենք մեր մի քանի տղաների օգնությամբ ստեղծել իրոք հոյակապ զենքեր. Բացի մերոնցից գիտեմ նաև շատ հայերի, որոնք շատ մեծ հնարավորություններ ունեն ստեղծել, բայց չեն ստեղծում. Նույնիսկ մեկը մեզ հետ կապնվեց, նաև վիդեո հաղորդում էր մեր միջև, ցուցադրեց իր մտածած ստեղծած բաները և դրա մակետները, որը շատ հետաքրքիր և նույնիսկ այս պատերազմում 5 օրում կարող ենք Ադրբեջանին հաղթել. Այսքանը, և հիշեք, զրոյացնողին պետք է աշխատենք զրոյացնել. Եվ եթե սրանք ունեն մի փոքր պատիվ, կգնամ Պուտինկին կբացատրեն, թե Պուտինկի գլուխն էլ են ինչ բերելու, Պուտինկի տարած տրիլյոնը զրո է դառնալու. Եվ իրեն, եթե ոչինչ ասեցին, դա այսպես թե այնպես զերո է. Թեկուզ ոսկի, Պուտինկեն ունի 10 տոննա պահած ոսկի կամ 100 տոննա պահած ոսկի. Եթե ոսկին արդեն չի աշխատում, միայն չիպն է աշխատում. Եվ Ռուսաստանում դրել են իրենց կառավարիչը արդեն, օրինակի համար Նորվեգիայի թագավորի ախպոր տղան է. Էդպես են դնելու նրան կառավարիչներին. Էլ տվյալ երկրի չի լինել. Այդ ոսկին դառնալու է քարի կտոր կամ մի պատի տեղես դնելու կամ մի զարդ ես սարկելու պատից կախես, ուրիշ ոչինչ. Դրա համար խելքի եկեք, ոչխարներ, ես քանի։